Այսօր միջազգային հանրությունը մեզ հստակ ասում է. Լինել աշխարհի միակ երկիրը, որը երկող մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեծ վտանգ է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի համար։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը և միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի և Արցախի շուրջ։ Հակառակ դեպքում, ասում է միջազգային հանրությունը, խնդրում ենք մեր վրա հույս չդնել, ոչ թե այն պատճառով, որ մենք չենք ուզում ձեզ օգնել, այլ այն պատճառով, որ մենք չենք կարող ձեզ օգնել։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, վերջերս մի օտարերկրյա բարձրաստիճան պաշտոնյայի հետ ունեցած զրույց շատ խորը հետք է թողել իմ մտքում։ Այդ պաշտոնյան ասում էր, որ իր ժողովուրդը վերջին 200 տարվա ընթացքում 7 անգամ դիլեմայի առաջ է կանգնած եղել, կրվել թե չկրվել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են կրվել ու հաջողություն են ունեցել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են կրվել ու անհաջողություն են ունեցել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են չկրվել, բայց չեն կարողացել չկրվել, որովհետև կռիվը պարտադրվել է իրենց։ Բայց մեծ հաշվով այդ հարցը անընդհատ առնում է ժողովուրդների առաջ, որովհետև կա մի սարսափելի փաստ։ Այսօր աշխարհում կամ հին աշխարհում կամ չկա կամ շատ քիչ են երկրները, ովքեր գոհ ու երջանիկ են իրենց սահմաններով և արդար են համարում դրանք, չկա պարզապես, բայց ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի կերպ պետք է կանգ առնել ու ինքը այդ պաշտոնյան շնորհակալ է իր այն սերնդից, որը կանգ առնելու որոշում է կայացրել և որ կարևոր է, կարողացել է կյանքի կոչել այդ որոշումը։